Բարի ձեզ, Image-ի հարգելի բաժանորդներ և պատահական այցելուներ, ովքեր հուսով եմ նույնպես կդառնան Image-ի բաժանորդները։ Այսօրվա վարպետաց դասի ընթացքում ես ցանկանում եմ ցույց տալ, թե ինչ և ինչպես կարելի է գործել այս տեխնիկի օգնությամբ։ Վերցնում ենք թելը և թելի ծայրը անցկացնում ահա այս անցքի միջով, տիկնիկն ինքը սնա մեջ է և հիմա պետք է թելը անցկացնենք միջով, դրա համար այստեղ մի հատ օղակ կանենք, որը կհեշտացնի մեր գործը և հելունով այդ օղակի միջոցով թելի ծայրը դուրս կբերենք տիկնիկի այդ սնամեջ խողովակի միջով ու այստեղ ուղակը արդեն կքանդենք, այն մեզ հարկավոր չէ։ Որից հետո մենք պետք է այս թելը, աշխատանքային թելը պատտեցնենք ահա այս ելուստների շուրջ, բայց ոչ թե այսպես ուղակի պատտեցնենք, այլ դա պետք է անենք որոշակի հերթականությամբ և օրինաչափությամբ։ Ահա, եթե թելը գտնվում է ելուստի ձախ կողմում, մենք պետք է թելը պտտեցնենք այս ելուստի շուրջ, անցկացնենք դեպի ներս, ահա այսպես, և դուրս բերենք կողքի ելուստի էլի ձախ կողմից, գանք դեպի աջ, պտտեցնենք աջ կողմով, անցկացնենք դեպի ներս ու դուրս գանք կողքի ազատ ելուստի, ձախ կողմի ազատ ելուստի, էլի ձախ կողմից, ահա հաջորդ ազատ ելուստի շուրջ ենք պտտեցնում, անցնում ներս ու գալիս այնտեղ, որտեղից սկսել ենք պտտեցնել թելը, ահա սա այդ սկիզբն է, այն տեղում ենք, որտեղից սկսել ենք այդ պտույտները, թելը հայտնվեց այդտեղ։ Ու հիմա պիտի արդեն գործենք, այն ինչ պիտի գործենք, բայց այս դեպքում ես տիկնիկը պիտի պտտեցնեմ ժամսլակի ուղությամբ, ահա այսպես պիտի աշխատեմ, ինչը ինձ այնքան էլ հարմար չէ, դրա համար ես թելի դիրքը կփոխեմ, բայց մինչ փոխելը, ահա ուզում եմ ցույց տալ, թե ինքը ինչպիսի տեսք ունի այդ պտույտներից հետո, ինչպես է դասավորված այդ ելուստների շուրջ։ Ահա այսպիսին պետք է լինի թելի դիրքը։ Հիմա ես հետ եմ պտտում և այս թելը հիմա կպտտեմ արդեն աջ կողմից։ Աջ կողմից գնում եմ դեպի ձախ, պտտում ելուստի շուրջ, անցնում ներս ու դուրս բերում աջ կողմի ելուստի էլի աջ կողմից, պտտում դեպի ձախ, անցնում ներս ու դուրս բերում հաջորդ ելուստի էլի, այսպես որ նայում ենք աջ կողմն է, հա ելուստի, այդ ելուստի աջ կողմով էլի պտտում ենք կողքի ելուստի մոտ շուրջ ու այսպես դուրս բերում էլի այնտեղ, որտեղից սկսել էինք պտտել թելը, ահա այստեղ թելի սկիզբն է, այ ես որ քաշեմ հիմա այսպես տակից այդ թելը դուրս կգա, բայց ես դա չեմ անի, ահա հայտնվեցինք այնտեղ, որտեղից պիտի սկսենք գործել, այս դեպքում արդեն ես տիկնիկը պտտեցնում եմ ահա այսպես ժամսլակին հակառակ և այդպես ինձ հարմար է, ում ինչպես հարմար է, այդպես էլ կարող է աշխատել, ոչ մի տարբերություն չկա, ես սովորել եմ ուղակի այս ուղությամբ պտտեցնել ձեռքիս մեջ տիկնիկը, ահա և որն է մեր հաջորդ գործողությունը, այն կետում էինք, որտեղ սկսել էինք պտտել,
Հիմա մի հատ էլ այս նույն ելուստի վրայով անցկացնում ենք աշխատանքային թելը, ու հիմա ինչպես տեսնում ենք այս ելուստի վրա մենք ունենք 2 թել, 1, 2. Ներքևի այս թելը անցկացնում ենք վերևի թելի վրայով և ներս գցում անցկացնելով ելուստի վրայով։ Ներքևից թելը ձգում ենք այստեղ, բայց դա անելու ենք սկզբնական շրջանում։ Երբ որ մի քանի շարք գործվում է, դրա կարիքն այլևս չկա։ Հիմա այս թելը հայտնվում է արդեն հաջորդ ելուստի վրա։ Այստեղ ունենք արդեն 2 թել, որոնցից էլի ներքևինը, սա այն առաջին պտույտն է, որ մենք կատարել ենք, այս ներքևի հատիկը անցկացնում ենք վերևի հատիկի վրայով դեպի ներս ու բաց թողնում։ Տիկնիկը բնականաբար այսպես պտտեցնում ենք և աշխատանքային թելը հայտնվում է հաջորդ ելուստի վրա, իսկ ներքևում ունենք թել։ Հա, այն թելն է, որ պտտեցրել ենք, սա դեռ այն առաջին շարքն է, էլի նույն ձևով անցկացնում ենք, ահա տեսեք, ներքևի թելը, վերևի թելը, անցկացնում ենք այս ներքևի թելը վերևի թելի վրայով ու բաց թողնում։ Չորրորդը, էլի նույն ձևով, ահա մեր ներքևի թելը, վերևի թելը ելուստի վրայով անցնող, իսկ ներքևի թելը տեղափոխում ենք ներս ու անցկացնում ելուստի վրայով բաց թողնում։ Ահա հիմա երկրորդ անգամ ենք այդ նույն բանը անում։ Ահա, վերցնում ենք թելը, անցկացնում վերևի թելի վրայով ու բաց թողնում։ Ոչ մի բարդ, դժվար բան չկա, առանձնապես բացատրելու բան էլ չկա։ Ժամանակ առ ժամանակ այս ներքևի թելը ձգում ենք ներքև, քաշում ենք ներքև։ Հաջորդը, աշխատում ենք, որպիսի այս թելը հետը չգնա ներս, ինքը պիտի մնա ելուստի վրա, այսպես, որպիսի մնա, մենք այս ցուցամատով, ձախձեռքի ցուցամատով ձգում ենք այդ թելը ելուստի վրա և ինքը լավ ֆիքսվում է ու տեղից չի շարժվում։ Հանգիստ դուրս ենք հանում տակի թելը, վրայի թելը դառնում է արդեն հաջորդ շարքի համար տակի թել։ Ահա, հիմա մենք որ սա գործենք, այս սա որ գործենք, ելուստի վրա մնալու է ահա այս թելը, որ արդեն հաջորդ պտույտի ժամանակ լինելու է ահա սա, հետո արդեն սա ենք բարձրացնելու հաջորդ հատիկի վրայով։ Հաջորդ շարքում դա կլինի արդեն հատիկ, իսկ աշխատանքային թելը կանցնի դրա վրայով։ Ահա, այս պահին սա դեռ աշխատանքային թել է, բայց բավական է այս ներքևի հատիկը անցկացնենք վրայով և ինքը փոխարինում է այդ հատիկին, դառնալով հենց այդ հատիկը, արդեն ինքն է հատիկ, որի վրայով, որը պիտի գործենք ելուստի վրայով։ Ինձ թվում է ամեն ինչ ասեցի, առանձնապես էլ բան չկա ասելու։ Սկզբում կարող է մի փոքր անսովոր լինել, բայց շատ հեշտ է։ Ահա տեսեք, ինչ ենք ունենում մենք այս մասում, ինչ տեսարան է։
Ես դանդաղ եմ անում, որպեսզի ձեզ լավ տեսանելի լինի։ Եթե ոչ, կարելի է արագ-արագ այդ հատիկները անցկացնել ելուստի վրայով և ավելի շուտ հասնել արդյունքի։ Ահա թե ինչ ունենք, ինչ գործեցինք մենք տիկնիկի օգնությամբ։ Մինչ ես հատերը կհանեմ այս ելուստների վրայից, կուզենայի ցույց տալ նաև, թե ինչ հնարավոր բարդությունների կարող ենք հանդիպել գործելու ընթացքում։ Կարող ենք և չհանդիպել, բայց հեռատեսության նկատառումներից ելնելով, դա էլ ցույց տամ, նոր միայն հատերը կհանեմ։ Ուրեմն տեսեք, երբ այսպես գործում ենք ու պիտի այս հատիկը անցկացնենք այս աշխատանքային թելի վրայով, կարող է այսպես լինել, կարող է աշխատանքային թելն էլ հետը գալ այսպես, հա, ու հայտնվել այստեղ, ու այս ելուստի վրա ոչինչ չմնա, դատարկվի ելուստը, բայց ոչ մի սարսափելի բան չկա։ Սարսափելի չէ, քանի դեռ այս 3 ելուստների վրայի հատիկները իրենց վրա են։ Եթե այսպես դուրս է եկել, մենք էլի այս հատիկը հետ ենք նստեցնում ելուստի վրա ու նորից ենք կրկնում գործողությունը, էլի աշխատանքային թելը վրայով անցկացնում ենք և կրկնում ենք, այս անգամ աշխատանքային թելը, այսպես ինչպես ասել էի, ձգում ենք ցուցամատով, ֆիքսում ենք մի լավ, որպեսզի տեղի չշարժվի և գործում ենք։ Ոչ մի, ասենք, վտանգավոր բան չկա, ասում, քանի դեռ մյուս ելուստների վրայի հատերը վրան են, այսպես, եթե սա այսպես վրայից դուրս էլ գա, հա, ես այսպես հանեմ վրայից, ոչինչ տեղի չի ունենա։ Գործվող հատիկը այս փայտիկի վրա է, մյուսներն էլ ելուստների վրա են, էլի հետ ենք հագցնում իր տեղը այդ գործվող հատիկը և աշխատանքային թելը անցկացնում վերևով ու շարնակում մեր անելիքը։ Եվ մեկ էլ երկրորդ պահը, որ հնարավոր է լինի, ասենք խոսքով ընկած, այսպես աչքներս թեքենցինք, հետո էլի շարնակում ենք մեր գործը ու մոռանում ենք գործել այստեղ հատիկը, անցնում ենք հաջորդին առանց գործելու նախորդը։ Այստեղ գործեցինք, ես հիմա այդպես էլ անեմ, ոչ թե պատկերացնենք, թե այդպես ենք արել, այլ հենց այդպես էլ անենք, այստեղ ես հատիկը չգործեցի, անցա վրայով առանց գործելու, ուրախ չեմ եղել, չեմ նկատել ենթադրենք և շարունակում եմ գործել, ահա, երկրորդը, երրորդը և հասա այդտեղ, որտեղ չէի գործել։ Հիմա այստեղ ես արդեն հասկանում եմ, տեսնում եմ, որ մի բան այն չի, որովհետև հիմա այստեղ, երբ որ աշխատանքային թելը վրայով անցկացրի, տեսնում եմ, որ այստեղ ես ունեմ 3 աշխատանքային թել։ Կարող եմ հենց այս էտապում դրա հարցերը լուծել, վրայով անցկացնել զգուշությամբ, զգուշությամբ դա նշանակում է, որ պետք է այս վերևի թելը պահել, որ հանկարծ ինքը դուրս չգա, նոր միայն տակի թելը վրայով անցկացնել։ Սա կարող ենք այսպես թելունով պահել, ու շարունակել մեր գործը,
Կամ էլ կարող ենք, եթե ասենք դժվարանա չստացվի տարբերակով, հետ քանդել հատիկները և նորից գործել այդ չգործած հատիկը, հիմա ես այդպես էլ կանեմ, ահա այսպես հետ ենք բերում աշխատանքային թելը, իր տեղն ենք գցում, այս հատիկը այսպես հետ ենք բերում ելուստի վրայով, աշխատանքային թելը քանդում հեռացնում ենք, հետ ենք պտտվում, հա մի խոսքով ասած, այսպես կարող ենք քանդել այդ հատիկները և մեր սխալը ուղղել։ Ընդամենը այդքանի մասին կուզեի ասած լինել, ուղելուց հետո, ուղելը ընդամենը այդ էր, որ պիտի գայինք հասնենք չգործած հատիկին ու գործեինք։ Իսկ հիմա ես դուրս կբերեմ այս հատիկները ելուստների վրայից ու կփակեմ դրանք։ Կարող եմ այդ 4 հատը մի անգամից փակել և ահա, հանում ենք միջից մեր գործվածքը։ Ահա թե ինչպես փակվեց, սա աշխատանքի ավարտն է, այստեղ աշխատանքի սկիզբը, երկուսն էլ շատ կոկի, սա կարող է լինել այսպես կապիչ, գլխարկի համար, կարող է լինել գոտի, գոտու միջով անցնող էլի կապիչ, որից մենք կարող ենք այստեղ ինչ-որ բան կախել, ենթադրենք դարձնել կիսաշրջազգեստի գոտու այդ կապիչ, ինչ-որ ծաղիկներ ամրացնենք, ուլունքներ ամրացնենք, ոնց կուզենանք, հա, մնացած կիրառությունը արդեն կախված է մեր երևակայությունից։ Ինքը այսպես խողովակի նման սնամեջ գործվածք է, կապիչ որպես, գոտի, ճոպան, կարող է լինել պայուսակի բռնակ, ասենք իհարկե ավելի հաստելով գործված, և նայած ինչպիսի ասենք պայուսակ է, թե կուզ, եթե բարալիք թելով գործված պայուսակի, բնականաբար հենց իր թելով։ Մի խոսքով, մնացածը արդեն կախված է ձեր երևակայությունից, ամեն դեպքում դուք արդեն տեսակ ինչպես է աշխատում տիկնիկը, այն դարձավ կարծես մեր գործընկերը, տիկնիկի հետ միասին մենք արարեցինք ահա այս կապիչը։ Այս կապիչը, ինչպես ասացի, ինքը գործվեց 4 հատով, դուք տեսակ դա, այս 4 ելուստները հենց այդ հատերն էին ապահովում, այդ 4 հատիկների քանակը, բայց ես հիմա ուզում եմ ցույց տալ, ինչպես կարելի է գործել նույնատիպ այսպիսի սնամեջ խողովակ 3 հատիկով։ Ենթադրենք մեր ձեռքի տակ չկա այսպիսի տիկնիկ, բայց մենք ուզում ենք գործել 3 հատիկով, 5 հատիկով, 4 հատիկով, կա համապատասխան ձև, որը ես կցանկանայի ձեզ ցույց տալ, ցույց տամ ինչպես են գործում նմանատիպ կապիչ 3 հատիկով։ Դրա համար մենք վերցնում ենք երկկողմանի ճաղ, անպայման երկկողմանի ճաղերի վրա ես հավաքեցի 3 հատ, հիմա մի ճաղը հեռացնում եմ, հանում եմ և պիտի գործեմ
U gortsum em voch te aispes ha sovorakani nman im arachin hatik'a hamarvum e sa. Voch, im arachin hatik'a hamarvelu e aha sa. Dra hamar yes hatere berum em ch'aghi hakarak kogma yev estegits gortsum em hents arachin hatik'a երկրորդը երրորդը ահա հիմա չեմ շրջում ճաղը այսպես ու գործում որպես առաջին հատիկ սա վարվում եմ նույնությամբ ոնց որ նախորդ շարքում հատերը բերում եմ ճաղի հակառակ կողմը ու հիմա Գործում որպես առաջին հատիկ սա թելը վերցնում եմ այս կողմից 1 2 երրորդը ճաղը այսպես պատտեցնել չկա ընդհանրապես այդ պիտի անենք գործեցինք 3-ը տեղափոխում ենք հակառակ կողմ հատիկները Ուելի, մեկ, երկուս, երեք, ահա թե ինչու էր պետք վերցնել երկողմանի ճաղեր, դուք արդեն հասկացաք, որն է դրա իմաստը. Հիմա մի քանի շարք գործեմ, որպեսզի ավելի տեսանելի լինի, թե ինչ է ստացվում արդյունքում, արդյունքն ավելի տեսանելի լինի, սկզբունքը հասկացաք, ուսով եմ, երկուս, երեք, Ահա, այստեղից ճաղը սահեցնում ենք այս կողմ ու գործում այս կողմից 1 2 3 Ստացվում է այսպես, հա, սա հիմա մեր վերջին հատիկն է, որ սկսենք այսպես գործել, սա վերջին հատիկներ լինելու Բայց իրականում դառնում է, որ դա առաջին հատիկն է, այդպես է ստացվում. Ահա, այստեղ է թելը, հիմա այս թելը գալու է այս կողմ և գործելու է այդ հատիկը. Գործեմ մի քանի շարք. Ու ցույց տամ արդյունքը ահա թե ինչ ունենք արդյունքում էլի նույնպիսի կապի չէ ստացվում պարզապես այս դեպքում 3 հատիկներով ենք գործում այստեղ էլ կարող է ուզում եմ ասել ինչի վրա ուշադրություն դարձնել որպիսի Սխալ արած չլինենք. Երբ որ գործում ենք այս հատիկները, հա? Ահա տեսեք, հատը վերցնում ենք այս կողմից. Նայած ով ինչպես է վերցնում, ես այսպես եմ վերցնում, մարդկա այս կողմից է վերցնում հատիկը. Ես այսպես եմ վերցնում հատիկը. Եվ եթե առաջին հատիկը վերցրել ենք այդ կողմից, երկրորդն էլ բնականաբար այս կողմից ենք վերցնում. Այս երրորդը թվում է թե այստեղից ավելի հեշտ է վերցնել հատիկը։ Թվում է թե, բայց այդպես իրավունք չունենք վարվելու։ Մենք պիտի էլի այդ հետևի կողմից վերցնենք հատիկը։ Եթե ոչ այդ հատիկի գործվածքը կտարբերվի մյուս 2 հատիկների գործվածքից։ Դրա համար ուշադրություն դարձրեք այդ պահին։
Եվ մեկ էլ մի պահ այս աշխատանքային թելը, որ այս կողմից պիտի բերենք, որպեսզի գործենք առաջին հատիկը, բավականին այսպես պետք է ձգել, հնարավորինս մոտեցնել այս հատիկին, որպեսզի թույլ չմնա, որովհետև տեսեք, ասենք, այս երկու հատիկների մեջ էլ, հա, աշխատանքային թել է աշխատում, այդեղ, և այդ դեպքում պիտի այդ աշխատանքային թել կոչվածը բոլոր երեք հատիկների մեջ էլ, միջև էլ, ինքը ունենա նույն չափը, այնպես չլինի, որ այս երկուսի այստեղ ու այստեղ այսպես մոտ լինի, իսկ այս վերջին ու առաջին հատիկի միջև ինքը թուլանա, դրա համար այսպես ձգած ենք բերում, պատկերացրիք, որն է ասելիքս, ահա, և այսպես գործում ենք այնքան, ինչքան մեզ պետք է երկարությունը, և վերջում էլի, փակում ենք այնպես, ինչպես փակեցինք տիկնիկի վրայի հատիկները, այստեղ վերցնում ենք հելունի վրա, երեք հատիկն էլ, և հատիկն անցկացնում այդ երեք հատերի միջից ու բոլորը միասին փակում ենք, ահա եւս մեկ կապիչ, նույն սկզբունքով մենք կարող ենք գործել 5 հատիկով, մենք կարող ենք գործել 6 հատիկով, կարող ենք գործել 2 հատիկով, որը հիմա նույնպես ցույց կտամ, էլի նույն ձևով երկկողմանի ճաղի վրա 2 հատ ենք հավաքում, ոչ ավել, ոչ պակաս, այստեղ այս ծայրը, որ մնում է, կարող ենք շատ կարճ անել, առավել եւս, եթե բան չենք ունենալու հետո անելու, սա այսպես հելունով կանցկացնենք մեջը, բայց եթե պետք է, որ ասենք հետագայում ենք այստեղ, ինչպես ասացի, ինչ-որ ուլունք կախենք, ծաղի կամրացնենք եւ այլն, այս ծայրը կարող ենք մի քիչ երկար թողնել, որպեսզի հեշտ լինի աշխատել դրանով, ըհը, 1, 2, այս 2 հատիկն ինձ բավարար են, և հիմա էլի սահեցնելով 2 հատիկը հելունի ճաղի հակառակ կողմը, որպես առաջին հատիկ վերցնում եմ սա, և գործում աշխատանքային թելով, 1, էլի ուղղությունը պահում ենք հատիկի, 2, մեկ, 2, մի քանի շարք գործեմ, ցույց տամ ձեզ, սա իհարկե մի քանի շարք չի, սա արդեն մի ամբողջ մետր է ես գործել եմ, մի մետր երկարությամբ
Կապիչ եւ ահա ինչպիսին է այն ստացվել։ Դուք տեսաք սկիզբը, ինչպես սկսեցինք, մի քանի շարքել այստեղ գործեմ ու ավարտեմ։ Եվ փակեմ այս երկու հատիկը։ Ոչինչ չի փոխվում, ոնց որ սկզբում էին գործում, այդպես էլ վերջում, անընդհատ կրկնելով միևնույն գործողությունը։ Ճաղ այսպես սահեցնում ենք դեպի հետ կամ հատիկները դեպի առաջ, գործում ենք, աշխատում ենք, որպեսզի դրանք համաչափ լինեն, ու գործում ենք այնքան, ինչքան մեզ հարկավոր է։ Ահա, եվ ոնց որ նախորդ դեպքերում, այնպես էլ հիմա այս երկու հատիկը այսպես կվերցնենք հելունի վրա, և հենց այսպես հատը միջով անցկացնելով, այս երկու հատիկների միջով անցկացնելով կփակենք, կձգենք, վերջ։ Կարող է տարբեր նպատակների համար ծառայել, ինչպես արդեն խոսեցինք այդ մասին։ Այսպես կարող ենք կապել, ահա այն ամբողջը, ինչ ցանկանում էի ցույց տալ այս վարպետաց դասի ընթացքում։ Եվ ինչպես հիշում եք, ամեն ինչ սկսվեց ահա այս տիկնիկից։ Տիկնիկի միջոցով գործեցինք 4 հատիկ պարունակող սկապիչը, ճաղերով արդեն 3-ն ու 2-ը, դե իսկ եթե ձեզ պետք լինի 1 հատիկով գործել, 1 հատիկովն արդեն գործում ենք հելունով, ուղակի շղթաներ ենք քաշում և վերջ։ Այսքանը, եթե դասը ձեզ դուր եկավ, գրեք ձեր տպավորությունների մասին, իսկ մենք կհանդիպենք, երբ կցանկանաք։